Հարգելի գործընկերներ, հերթական անգամ ընդդիմության կողմից ներկայացված խնդիրը, հարցը լիագումար նիստերի օրակարգ չմտցվեց եւ ես գտնում եմ, որ դա անընդունելի է, որովհետեւ այդ խնդիրները շարունակական են, այդ հարցերը վերաբերվել են նաեւ անվտանգությանը, սահմանազատման եւ սահմանագծման խնդիրներին, բազմազավակության խնդիրներին։ Այս հարցում ընդդիմության տեսակետը հասկանալի է եւ պետք չէ այստեղ ներկայանալ եւ դասեր տալ։ Դրա փոխարեն ես ուզում եմ ուշադրություն դարձնել ազգային ժողովի օրակարգի խորհրդարանից դուրս ձևավորված մեկ այլ օրակարգի՝ ժողովրդավարական արժեքներ դավանող միջազգային հանրության աչքի առաջ ակնհայտ բռնատիրության ձգտող Հայաստանի իշխանությունների գործողություններով ապօրինի կալանավորվում են համայնքի ղեկավարներ, ավականու անդամներ, իշխանության անօրինական ցանկությունը չկատարող դատավոր, իշխանության բազմաթիվ քննադատներ։ Երկու օր առաջ առանց իրավական նոր հանգամանքների ի հայտ գալու կրկին կալանավորվեց Քաջարանի քաղաքապետ Մանվել Փարամազյանը։ Մենք դատապարտում ենք իշխանությունների այս ակնհայտ ապօրինի գործողությունները գործող քաղաքապետերի, համայնքների ղեկավարների նկատմամբ։ Այս պահին էլ վերաքննիչ քրեական դատարանում քննվում է քաղբանտարկյալ Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի խափանման միջոցի հարցը։ Խորհրդարանի երկու ընդդիմադիր խմբակցության ներկայացուցիչները լինելու են դատարանում՝ ի աջակցություն Արուշ Արուշանյանի։ Կոչ ենք անում մեր հայրենակիցների մասնակցել այս պայքարին հանուն իրավական եւ ժողովրդավարական Հայաստանի։ Շնորհակալություն։